Բարև ձեզ։ Դուք դիտում եք հեռանկարը եւ այսօր իմ ծրոցակիցն է Հայաստանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետ գեներալ լեյտենան Մովսես Հակոբյան։ Շնորհակալություն, պարոն Հակոբյան։ Բարև ձեզ։ Դուք հիշում եք, մենք հանդիպեցինք ուղիղ 1 տարի առաջ և, այս տեղavarում։ Ես ուզում եմ դուք հիշեք ծեր ապրումները, ծեր մտածմունքները այն ժամանակ եւ ծեր գնահատականը հիմա 1 տարի անց այն բաների այն իրադարձությունների, որոնք տեղի են ունեցել անցած տարվա ապրիլի սկզբին այս 1 տարի մեզ հնարավորություն է տալու եւս մեկ անգամ վերլուծել կատարվածը՝ տաղանհատական վերհանել բաստողումները եւ այն ә... արաբելությունը որը ունեցել է քարորիապատերազմի ժամանակ եւ այսօր մենք կարող ենք հստակ ասել որ ապրիլին հակառակորդի կողմից ծանծազերծված է կարճաժամկետ պատերազմը չա հասար իր նպատակին եւ հայկական զինվաճույը կարողացան կատարել իրենց արշավ դրված քնթերը ապահովել մեր ժողովրդի անվտանգությունը եւ սահմանների անարգեցությունը ի՞նչ ապրումներ ունեցա ասեմ որ իմ ապրումերը չի փոխվել այնես ինչ ունեցել եմ մեկ տարի առաջ հաստաղարում մեծ ցավ եմ ապրել որ կորցել եք 100 ցավել մեր 700 ար զինվորականների մասնաայը պիտի ասեմ որ հպարտություն եմ ապրել որ ասովալ 700 արը կարողացել է լիարժեք փոխարինել ավաքսերդին եւ մի քան անգամ առավել կարողացել է շատ պատրաստված հակառակորդին դիմակայել պատճառով այնպեսի կորուստներ որ հակառակորդը պարտադրված է եղել ընդամենը 4 օր հետո նորից դստեր բանակցությունները սեղանը։ Մի տեսական գույց է հարց։ Ձեզ որպես գլխավոր շտաբի պետ ի՞նչ է ավելի շատ պետք։ Զինատեսակներ, չգիտեմ, տեխնիկա եւ այլն, սպաներ, որոնք ռեկավարում են զինվորներին, թե հենց կրվողներ, այսինքն մարդիկ, ովքեր պատրաստ են կռվել։ Բանակը մի նշանակ ստեղծվա զրվելու համար, դա 1050 մշակող կառուցի <ժի> դա ըհ դեհար գերամաններ փաստաթղթեր ձեօրո կառուցիゃ բայց բանակի հիմնական մասը 95%-ը դա կրող ազնակացմ է եւ արդ ես պետք է այնպեսի ազնակաց որը պատրաստ է ցանկացած ժամանակ աշնել պաշտպանության իր նախորոշվար շրջանում եւ կատարել իր առաջ ար, դրված խնդիրը Այսինքն դու գոհ եք 18-20 տարեկանների այդ աշխատանքից, այդ կրվելուց, որոնք նրանք դրսևորել են եւ շاؤنակում են դրսևորել։ Ես գոհ ասել եմ մի կի քիչ մեծը լինի, ես շատ ոգևորված եմ եւ հպարտ եմ այսօրվա մեր զինվորականներով եւ այսօրվա երիտասարդներով։ Ա մի էսպիսի հարց մենք այս օրերին նաև լրատվամիջոցները զբաղված են ընտրություններով եւ քարոզարշավով եւ այլն եւ այլն եւ կարծես թե այն ուժով այն զգասմունքներով չնշեցինք մեկ տարվա տարելից պատերազմի դուք զինվորականներ այդ նեղում եք այդ պատճառով թե՞ չէ Ես այդպես չի աս։ Ես ամսի 2-ին եւս մեծ մեծ հպարտություն ամսի 3-ին մենս հպարտություն ապրեցի մեր ժողովրդի համար որ 1 ամսվա քարոզիա պատարազմի նախաշեմին մեր պետության համար ամենից կարևոր համապետական ընդրոցները կազմակերպես երեւ բոլոր ժամանակների մեր հանրության համար ամենից բարձր մակարդակով ժողովրդի մասնակցությունը ընդրոցների այդ մեծ պատկառել է թվականակ որ երբևէ այդպիսի քանակ չի մասնակցել ընտրություններին իրենց կատարած ընտրությունը եւ ամենից կարեւորը քաղաքական գործողությունների կողմից կատարած հայտարարությունները որոնք որ բոլորը ճանաչում են դุลյուսան արժուքները իհարկե թվարկելով այն բողոքները եւ ամենից կարեւորը մեկ որ ամսի երեքից մեկ անցանք մի արօրիա գործնություն Եվ կարծում եմ, սա ամենից մեծ գնահատականն է մեր ձնվորականներին, քարոռիա պատերազմի զոհվածներ տղամարդերի հիշատակի, որ մենք կարող ենք այս դժվար օրին հիշ, հիշելով մեր քարոռիա պատերազմի նահատակներին, ոչ նայev չկորցնել ստապուցունը կատարել ճիշտ ընդդորը

հրաժարվում բարտադրի զիվորական ծառայությունից։ Չեմ ուզում memberNameLink բանել քաղաքական գործիչներից, որովհետեւ դրանք իմ մասնագիտական փոլի զուտ մասնագիտական ձեր գնահատական։ Պետք է ասեմ, որ ամեն օր մեկ դրամով աշխատում եմ։ Ես դեռևս մեկ տարի առաջ այս ողույցամ աշխատել եմ հաշվարկեր եւ ինչ արժե պրոֆեսիոնալ բանակը հայկական պետության համար։ Միայն աշխատավարձի ֆոնդը դարեր եմ մոտ 300 միլարդ դրամ։ Զինվորներին տրվելի։ Ամբողջ աշխատավարձի ֆոնդը, որտեղ չի գਾਇլի պրոֆեսիոնալ բանկի հաշվարկած միան զինվորներին, լայֆ սպաներին, որտեղ այդ պրոֆեսիոնալ բանկի ղեկավարը պարտադրված սպամիտի ստանվա ավելի բարձր աշխատավարձ, քան զինվորականներ շարքային կազմ։ Բազլանդերը ց բավարար չէ, թե այսօր մեր տնտեսությունը զարգանա եթե մի քիչ տեմպերով որտեղ հնարավոր լինի ֆինանսական հարցերը լուծեն, դա դեռևս բավարար չէ։ Ոտի մեկնայունակ ռեսուրսի պակաս։ Առանց այդտեղ ծառայություն, որտեղ բնակավայրերը շատ հեռու են գտնվում, եւ այդտեղի ռեսուրսը դեռևս բավարար չէ, որպեսզի համալարեն պայմանագրային գազում ծից արա դա։ Այս բոլորը պիտի հաշվարկեն, բայց մենք ասենք որ տարես տարի կարող է ամեն օր, ամեն շաբաթ, ամեն ամիս ինչ որ գործ ատուցամ կատարենք։ Բայց եթե մեկ լրացամ մասնիկ պրոֆեսիոնալ բանակին, դա չի նշանակում որ մեք Զորակոչի հրաժարվելու։ Որտեվ այն յերիտասարդը, որը համանային տարիք հնարածել է, ասենք Զորակոչի տարիք հնարածել է, եւ պիտի Զորակոչի բանակ նապտի պատը դրաստվի զինվորական ծառայության եւ որպեսի հետագայում կարողանա պրոֆեսիոնալ զինծառայող ծառայել։ Մենք միշտ պարտադրված եկինելով պարտադիզորագոչ կատարել, իհարկե եթե ունենար ողորմություն եք մեր անձնակազմը համալրել խնդիր կատարող ստորաբաժանումները համալրել պրոֆեսիոնալ կազմով, ապա պարտադիզինվորական ծառայության ժամկետը կարող է կրճատվել։ ըհը էլ Ռիշելով այն 1 մեկ տարվա առաջվա մտնողորտը, ինչ մտնողորտ էր, հա, Ա, ամբողջ սփյուրքը ոդկի էր կանգնել։ Մարտիկ բոլորը հնարավորության չափով եկել էին Արցախ։ Ռուսաստանից 12 ժամով ժամ, ժամից արդեն մեր հայրենակիցները հասել էին ուրեմն Արցախ։ 5 կրված տղաները մոբիլիզացվել էին։ Չի գիտեմ, Հալեպում ռումբերիտակ մեր հայրենակիցները փող էին հավաքում Արցախի համար։ Այսինքն, ինչ որ համաժողովրտական համազգային համախմբում է այդ մտողորտը հիմա պահպանվել է թե չէ այդ մտողորտը միշտ հայ ժողովրդի մեջ ժողովրդի մեջ պահպանվելու է մի բարձ պատճառով որտեղ աշխարհի բացարիգ ազգերից մեկն է որը բանակ չուննալով պատճառով ցեղասպանություն է գրել կարծում եմ մեր paper-ից փոխանցած այդ դասը Տեր երկար ժամանակ մեր ցերունների ցերունդներուն փոխածվելու որ առանց պաշտպանություն կազմակերպելու չի կարելի երկիր պահպանած։ Եվ այս համախմբումը եւս միգան կան վկայում է այն, որ հայ ժողովուրդը 100 տարվա ընթացքում շատ ճիշտ դասեր ակ հաղել։ Եվ կարծում եմ բոլոր ժամանակներս մեր ժողովրդը դեռևս այդպեսին լինելու։ Իհարկե դա առաջին ողքեավորն է ան մեծ բանակայիններին զևորական են եւ այն տղաներին ովքեր առաջին ուժում ծառայություն են կատարել որ իրենք մեկ մենակ չեն ինչպես կբնութագրեն զուտ մասնագիտորեն հա Ավ ավարտը ապրիլյան պատերազմը եթե դու տակ ես ավարտել հա խնդրեմ ես մեծ խոնարհում եմ խոնարհվում այն բոլոր տղաներին ովքեր եկել են մասնակցելու մասնայ վրանս առնուիս խոսք կկարամ ասեմ որ Բանակ իրենց կարիք այդ բանին չի զգացել։ Ուհ։ Եվ իրենք դա տեսել են իրենց աշկերտով, երբ որ գնացել են առաջինգից, երեւ բոլորը զինվորները նասել են։ Շնորհակալ եք, բայց մեկ նաև մենակ կարող է կատարել քնթերը, որը բանակ այդ հնարավորությունն ունեցել է։ Բայց շատ կարևորը, որ իրենք այդ բանին եղել են այնտեղ, առաջինը իրենք են ոգևորվել որ այսօրվա ցերունդը վստահ վստահ հավատացել է որ այսօրվա ցերունդը կարող է կատարել իր ծնտիրը եւ բանակի հանդեպ վստահությունը 1 աստիճան եւս բարձրացնելը իսկ ձինորները զգացել են որ իրենք menarch են ցանկացած հանգանակություն որը ստացել է ձինորը ուզում են վստահեցնել որ ձինորը որեգ բանի կարիք չի զգացել այդ բայ ոչ դեղորայքի ոչ փամփուշտի ոչ ցինքի ոչ զինամթերքի բայց մենք չենք կարող նա շնորհակալ չենալ մարդկանց, ովքեր մտածել են ինչ որបាន, ինչ որបាន ողքնի։ Եվ կարծում եմ, սա էս բոլորը եւս մեկ անգամ հապածել է մեր ազգի համախմբման ունակությունը, որը միշտ ելելով է հաղթանակներ։ Մենք ք찬ակ ենք մեր զրույցը գեներալ լեյտենանտովս հետ, գովաս դայնոթ միշմես հետ։ դուք դիտում եք հեռանգարը եւ իմ զրուցակիցն է Հայաստանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետ գեներալ լեյտենանտ Մովսես Հակոբյանը բան Հակոբյան ես ունեի հարցնեի զուտ մասնագիտորեն ինչպես կբնութագրեք patriotizmi ավարդը հախտանակ պարտություն թե այդպիսի տերմիներով պետք չի ընդհանրապես զբաղվել ես կարծում եմ ճիշտ կնեմ եկ բնութագրեք հախտանակ որտեւ ամ մտահոգացումը ինչ ունեցել հաղորակորթը գոնե ամփոստատքները, որը մեկ בורոք մեկ արգարավել է գերիների սփփազ օղանթերի ազնականացմի քարտեզները, փաստում է, որ հաղարագորթի նկարտումները ավելի մեծ եղել ավելի խորը։ Եվ եթե հաղարագորթը չի կարողացավ հասնել իր նպատակի, ապա դա հաղթանակ։ Ա խոսվում է նաև թերությունների մասին եւ այն ժամանակ եր խոսում եւ հիմա է խոսվում տեխնիկական պատասխանատվության, չի գիտեմ, միջոցների անբավարար լինելու մասին Ա այն մասշտաբով որով հնարավոր է դրա մասին խոսել եթերում ինչ է արվել այս մեկ տարվա ընթացքում նախ առաջինը պետք <N> է մեկ <N> ճիշտ գնահատական տալ ինչն է եղել մեր բացը ինչն է եղել մեր թերությունը եւ դա մեկ չենք թակցում առանձինաբե զինվորական կարգուց ներսում կատարվող խորթակցուների տարբեր միջոցառումներ է ժամանակ, որտեղ ցանկացած պատերազմ դա փորձի ձեր գերում է եւ հաջորդ պատերազմին նախապատրաստել։ Աստիեսակից մեզ բավականին մեծ փորձի հնարավորություն աթվել, առանցնապես անզենատեսակների օգտագործումը, որ նախորդ պատերազմների ժամանակ եւ որը եմի պատերազմի ժամանակ որը եմի երկրից չօգտագործվեց։ Խոսքը վերաբերում անօդաչու անօդաչու շատքերի Գիարման անոթաչոթ շոխսարքերի միջոցով երկրների զզգրիտ խոսման Զենքի տեղափոխման խոշոր դրամաչապի հրթերային հրետանոցներ չի գիրառումը massajakan hatuk nushanagutsyan storabazhramnerey ogtagortsuma dos hamazargay kaiynev ogtagortsuma saharke Նոր զինատեսակների գերառումն է որ երբևէ է պատերազմի ժամանակ մեր հատվածներում մեր բանակը դրա դեմ չի կարողացել դիմակայել։ Տեսականորեն իհարկե մենք դակ, դակ պատրաստվել ենք։ Մաս 1 ալբանը եթե դու դրան պատրաստում ես տեսականորեն, 1 ալբանը եթե ու արդեն այդ զենքերը գերում են կոնկրետ մարտական գործողությունների ժամանակ։ Կարծում եմ քառօրյա պատերազմի 4-սովարի ավարտը եւս մեկ անգամ մի փաստ է ապացուցում, որ 4-սովարի ընթացքում Արցախի պաշտպանության բանակը կարողացել է ճիշտ գնհատել իր վիճակը եւ այնպես միջոցներ ձեռնարկել, որ հակառակորդը պարտադրված լինի հետ նահանջել եւ զիջել իրեն դիրքերը, այնտեղից որտեղ ինքը հաջողություններ ունեցավ։ Ես վերաբերվում եմ անսարք տեխնիկայ։ Պետք է ասեմ, որ հերոստատեսցան, լրատվամիջոցները տարբեր ձևի այդ հատվածները, որտեղ մեր ձևորները առաջին փուլում հետ են նահանջվել, պարտադրված է եղել մարդվար երկրորդ գրամատես եւ հագգրովը վերակաղնել, վերակորում են տարբեր տեխնիկական ապահովման խնդիրներ։ Այդպես չի եղել։ Բոլոր պատերազներում անհաջողություններ կարող ունենալ։ Պետշնական հաջողությունն է որոշում։ Մենք 92-ին 4-րդ շաբաթային ամենօր հաղթանակներ չեն կերտել։ Ոչ և պարտություններ եք ունեցել, եւ հաղթանակներ եք ունեցել։ Եվ հաղթումնա նա, ով ունակ է պարտվելու։ Եվ պարտվելից հետո նորից ոգի կաննել ու հաղթելու։ Քարոյա պատերազում այն սկզբնական փուլում առաջին օրվա մեր անհաջողությունները արդեն չորրորդ օրը համարալ ներուցամ վերակազմված են եւ լսել այն խոսքերը որ զինամթերքն ավարտվել է տանկի մեծ սալարկա չի եղել սան հետ հետություններ դա սուտ է բացարձակ սուտ է որ դել ցանկացած դիրքում անկան զինամթերք կա որ մենակ ամբողջ զորքը որը եկել է դեպի ընձ կարան ոչացնեն։ Եվ դրա վառ օրինակը 탈իշուցը մեկ դիրքի սերժանտի գործողությունն է։ Եբ 7 հոկով ինք հարկած, այսինքն սերժանտը արդեն լեզինանտը mm -hmm. որ 7 հոկով կարողացել է 40 գրոհայիներին դիմակալ առանց մեկ հոգի գորուստալը ինքը վերա որել ճունից։ Եվ հակառակորդը 4 դիա միゃք թողել իրեն դիրքում։ Մնացածները իհարկե հետ քաշելով հետանան։ Եվ դեպիасը մա դիրք ամենից կարևորագույն դիրքն եղավ ինձ հարձած, հդ հդնաց։ Այսինքն այնտեղ որտեղ պաշտպանությունը լավ կազմակերպված <a> ա եղել, այնտեղ որտեղ հրամանատարը ավելի շուտ ական խորոշը եւ որոշում կայացել, այնտեղ հակառակորդը հաջողություն չունեց։ Իհարկե մեկ նաեւ ունեք ունի էլ ծիրկեր, որտեղ հարամանատարները մինչև կյանքի վերջը կառվել են։ Գունատ օգուսամ 172 դիրքին, եւ որ մի քանի գրոհներ են հետ մաղը։ Ոászեվ արթեն հրետանու տարբեր դրամաչափի ձենքի կրակոցներից մեր ազնագազմի կորոսներեր եղել այնպեսին, մեկ ստիպված է դիրքը ժամանակավոր թողը։ Պաշնորից հրամանատարությունը երմեջ ուժ եկել եւ նորից վերակառնել այդ դիրք։ Գրեմը լավ բան չի։ Իսկ ես մարտական ընկերներ պատում, ասում Մոնտեմել քննա, պատերազմի չափից չեմ բաժան։ Գրեմը ունես դաժան է։ Կարծում եմ մենք ընդհանրապես պիտի ձերս մնանք タルբեր մեքնաբանոսեր եւ առանձին պես ա մարտիկ, ովքեր մասնագիտացված չնարծու։ եւ իրենց պատկերացումները, էներգիացները այնպես ինչպես իրականություն դա որևէ օկու չի ելում թանորամը հասարակության մեջ ստեղծում մոտ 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 մոտ, է այնպես մի մոդել որ զիվորակաները իշխոր բան կարողա թակցնել ամենից լավ իրականությունը կապատմյան զինվորը ով անմիջապես մասնակցել է այդ գործողության եւան հրամանատար ով եղել է այնտեղ մեկ տարիបាន հացքում ինչ է արվել շատ բան դե ասեմ մենք այս տարվա ընթացքում եթե մեր բանակի զարգացման տեմպերը համեմատենք ինչ որ աշտանով կամ բալով եթե մենք ասենք տարեկան մեր բանակի դեռան համար 5 բալ ենք ամեն տարի հավաքել աշտարի մենք հավաքել ենք 25 բալ։ Սա տարբեր ուղեցուներով առաջինի հազարագորթին արագ հայտնաբերելով և հազարագորտի մտահարացումը բաց հայտելու ուղուცა։ Մյուս առաջի գծի ազնագազմի պաշտպանվածությունը ու բարձրացնելու ուղուცა։ Մյուս հաջորդ ես ղերցրած զենքից պաշտպանվելու ուղուცა։ Արաք արագ մանևրերելու, շարժվելու և հազարագորտի ղերցրած զենքին չթույլատրելու ճշգրիտ խոսում իրականացնելու։ Հազարագորտին ավելի խորը մեծ խորհրդան վրա հوصում իրականացնելու հնարավորուսան ընդ ձեռնում հակարակորթի քաղաքական իշխանությունը համար սպառազին զենք ելումը որ հակարակորթի քաղաքական իշխանությունն իմանա որ պատերազմի սանձազերծման դեպքում մեկ հերթի նախատեսված է լինելու պատերազմ սանձազերծովի համար եւ ինքը երբեւա ադրբեջանի տարածքում չի կարա զերծ մնալ հերթերի անանակալ পাইթոնից բազմերևոս անելիկներ շատ ունի ավելի շատ ունի քան ալու քան արել է եւ սա ոլորը պիտի հասկանա որ բանակը ինք այդպիսի կարոչ չի շենք չի որ սարկեցիկ ավարտեցի իկ անընդհատ զարգացման անարաձրությունուն ինքը միշ միշտ պիտի սպարազինի նոր սպարազինուս համ ինքը պիտի միշտ կարողանա հակազդել հակառակորդի նոր մարտավար մարտավարության։ Եվ աննտ հատ պիտի հետա խոզի իմանա հակառակորդի մտահղացումը, որը բezi կարողանա դիմակայել։ Հակառակորդի վարքագիծը այս մեկ տարվա ընթացքում փոխվել է, որտեղ դիվերսիոն ներթափանցման փորձեր եղել են, որոնք զախողվել են։ Բացի դրանից նրանք զգացին, որ լայնացավ հարցակում սկսելը արկածախնդրություն կլինի իրենց կողմից կարծում եմ այո մի քանի բարձ պատճառներ առաջին այն ստորաբաժանումները որոնք իրենք ձևավորել են որոշ միջոցով իրենք պլանավորել են բլիսկ քրիկասպیسی պատերազմով մի քանի օգոծուներով հայկական բանակի մեծ գորոստ պատճառելով հավատալով որ հայկական բանակը կապված մեր խնդիրներով մեր ասոցիացիանց աղայ պայմանները մեկ օրում կապոլսվի դահամոզեցին որ դա այդպես չնավելի կարծրացավ ավելի ամառացավ Մյուսը այդ ստորա բաժանումը որը շատ մեծ գումարներով պատրաստվել ըն Թուրքիային իր քննելի չկարողացավ կատարել եւ այդ բրիգադան մի չորոս դերևս դերևս վերակազմնուած չի եւ մարտունակցի այդ բրիգադան որը քնթերը կատարել Հաջորդ է այս տարիներ ընթացքում այդպես չէ որ հարադադարի ռեժիմը ա տես բախཔ་ գնալը ո իհարկե մեկ ոչ բոլորն են կարողանում հերոստատես ցան եւ ամոց ճշգրտության ցուստար ինչա կատարում առանց կա ուժում աստտասնյակ դեպքեր հարագորտի խម្բավորումները ժամանակին հայտնաբերվել եւ ոչացվել եւ միակ մեկ դեպք է որ պարտադրված է քեղել երոստատես սունավիլարատի մյուսները ստորը ստա, որը արդեմիջազգային կազմակերպությունները խարվել են կարմիր խաչնե միջնորդ հանդեսացել է այս դիակների հետ վերադարձ դարձնելու համար։ Բայց ասոր ամենուր առաջին գործում պատերազմագունում եւ մեր զինվորը մեծ վստահությամբ այս փոր անտեխնիկական միջոցները որը ինքը ունի առանց որևէ դասը մտածելու առած պանիկայի կարողանում առաջին գծում դիմակ կայլ հակարակորտին եւ եթե հակարակորտ առաջ է շարժվում ըհա ոչինչ Շնորհակալություն Շնորհակալ եմ ձեզ Ես զորոյցում եի Հայաստանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետ գեներալ լեյտենանտ Մոսես Սակոբյանի հետ հիշեցնենք, որ այն ինչ որ մենք անվանում ենք ապրիլյան պատերազմ կամ քարոռիա պատերազմ, սկսվել է ապրիլի 1-ի Լուիս 2-ի ղիշերը եւ ավարտվել է ուղիղ մի տարի առաջ ապրիլի 5-ին ժամը 12-ի հարաբերական զինադադարով։ Հայկական կողմն այդ ընթացքում ունեցել է 110 զոհ եւ 121 վերա որ ադրբեջանական կողմի զոհերի մասին պաշտոնական հաղորդագրություններ չկան, բայց որոշ աղբյուրներով դրանք էապես ավելի շատ էին։ Դուք դիտում եք հեռանգարը, մենք կանիպենք վաղը։